Եթե թույլ կտաք նույն միտքը ես շարունակեմ, իսկապես 3 խումբ խնդիրներ ունենք, դա շինարարական ընկերությունների պակասն է, շինարարական ընկերություններում աշխատողների պակասն է, որը շատ շինարարական ընկերություններ ցավոք սրտի ունեն եւ երբեմն նույնիսկ աշխատավարձին չեն նայում, ուղղակի ստիպված ցանկացած գնով աշխատող են փնտրում, բայց այդ խնդիրը ունեն, եւ երրորդը շինանյութին է, որը տարբեր կերպ է արտահայտվում, դա լինի ցեմենտ, լինի եզրակար, քարի սալիկներ եւ այդպես շարունակ։ Ինչ վերաբերում է գնումների մասով, պետք է շնորհակալություն հայտնեմ ֆինանսների նախարարությանը, բավական երևի Հայաստանում ամենաարագ փոփոխվող ոլորտներից կամ օրենքներից է, մենք անընդհատ փորձում ենք լավարկել, հիմա նույնպես մի մեծ փաթեթով աշխատում ենք, որտեղ երբեմն բախվում ենք դեպքերի, որ այսպես նկարագրեմ, երկու լապատկա ունեցող ընկերությունը 2 միլիարդանոց մրցույթի է մասնակցում, եւ մենք օրենքով խնդիր ունենք կարգավորելու, որպեսզի այդպես չլինի։ Դա նաեւ եկել է նրանից, որ մենք փորձել ենք դաշտը բացել, հեշտացնել նոր ընկերությունների մուտքը, որպեսզի իրենց շինարարական ընկերության պատմությունը, արված աշխատանքները եւ այլը չծանրաբեռնենք եւ կարողանան նոր ընկերությունները մասնակցեն, բայց երբեմն այսպիսի խնդիրների ենք բախվում, որը հիմա փորձում ենք անընդհատ միասին կարգավորել, որ այդպես չլինի։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Սամսոն, ձեր ասածը էլի նշանակում է, որ մենք մեր առաջ դրված խնդիրը լուծել ենք, որովհետև եթե հիշում եք, մենք մարտին ինչ էինք քննարկում, քննարկում էինք, որ այս տարի մեծ հավանականությամբ արտագնա աշխատանքի մեկնող կամ արտագնա աշխատանքի մեջ գտնվող մեր շատ հայրենակիցներ կվերադառնան եւ աշխատանք կփնտրեն Հայաստանում, եւ մենք մտածում ենք ինչ որոշումներ կհասնենք, որ այդ պրոբլեմը լուծենք, այսինքն մարտիկ արտագնա աշխատանքի մեկնողները Հայաստանում առանց աշխատանքի չմնան։ Ձեր ասածը, եւ մենք դա դիտարկում ենք, տեսնում ենք, նշանակում է, որ մենք խնդիրը լուծել ենք, որովհետեւ արտագնա աշխատանքի մեկնողները հիմնականում որ ոլորտում են աշխատում, շինարարության ոլորտում են աշխատում, իսկ այսօր մենք այդ ազդակն ենք ստանում շինարարական ընկերություններից, որ աշխատողի խնդիր ունենք, եւ այս առումով կարծում եմ մենք մեր խնդիրը լուծել ենք, Եվ բայց հույս ունենք մյուս կողմից Հայաստանում գործազրկությունը չի վերացել, բայց հույս ունենք, որ հնարավորություն կլինի եւ մեր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունն էլ ակտիվ կլինի, որպեսզի պոտենցիալ գործավորներին կապի պոտենցիալ գործատուների հետ։ Դեռ ծրագրեր անում ենք, բայց դրա մասին էլ ենք բազմիցս խոսել, պարոն Գրիգորյան, հիշում եք, քանի անգամ ենք այդ թեման աշխատանքային կարգով քննարկել, որ աշխատաշուկայի հետ կապված մեր բյուջետային ծրագրերը երբեմն վերնագրեր են ուղղակի, եւ իրենք իրական կյանքի հետ իրենց առնչությունները պետք է հնարավոր դարձնել կոնկրետ ընկերություններին, կոնկրետ մարդկանց հետ կապելու այդ գործընթացը պիտի տեղի ունենա, այդ ընթացքում իհարկե վերապատրաստումներ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ես հույս ունեմ, որ ինչ որ պայմանավորվել ենք, ընթացք ունի, եւ երբ որ 22 թվականի կատարողականները ամփոփենք, կտեսնենք, որ այդտեղ իրական փոփոխություն ունենք։